Ինչպես միշտ առավոտ բարի լույս է։ Ամենաջերմ բարևներն եմ ձեզ ասում։ Տեսնում եք, արդեն ծառերի ձյունը քիչ-քիչ հալվել է, բայց եղեք, այսօր էլ ցուրտ։ Չի ուզում եղանակը տաքանա։ Չի ուզում ու վերջ։ Ոչ մի ձևի չի ուզում, որովհետև դե ձմեռ ա, բա ոնց ուզի։ Էն է խիստ ձմեռ ա։ Այստեղ ինչ ունենք։ Այս ինձ համով բաներ ունենք։ Իմ երեկվա գնած անանասն ա։ Kraft-Heinz-ի էս Smile-ներն ա։ Սա նարնջի համովն ա։ Մեկ էլ էս քաղցրն ունենք։ Հələ ասեք, տեսնեմ, ով ինչ ա սիրում։ Ես էլ թեկուզ օնլայն հարթակում, բայց մեծ-մեծ սրտով հյուրասիրեմ ձեզ, սիրելի հետևորդներս։ Ուրեմն, այս պահին հեռախոսը ցույց ա տալի -6, հեչ չգիտեմ ճիշտ ա ցույց տալի, թե չէ, բայց որ ցույց ա տալիս, էտա, էտա։ Ամեն օր մտածում եմ, կտաքանա, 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 շուշուտ արա, Ալեքս ջան։ Չես կարող կարևոր, դու կմնաս քո սենյակ։ Դու կմնաս։ Ու էն էլ ձմեռը ցուրտ ա, էտա, սիրելի հետևորդներ, ամեն եղանակ տարվա մեջ պարզ ա, որ ունի իրա հետաքրքրությունը, հլա լավ ա, այ մյուս տեղերում նամանավանդ կամ չատ կա, շուտ արա։ Տենում եք ինչ ա կատարվում, այն որ ճիշտ ա, ձյունը հեքիաթային ու լավ բան ա, բայց ընդեղի նայեք, եկեք ասենք, որ չերես ջուր ա։ Համաձայն եք, չէ՞, իմ հետ։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, այս բաներից ուզում ես մի հատ բացի վեր գալ։ Չէ, դու բացի ինքը։ Դու չես կարող կարևոր։ Ես չեմ գալու, հա։ Հիմա առավոտ բար լուսախառը։ Մեր մտքերը խառն ա։ Երեկվանից ձեռներս ցավում ա։ Այդ հավին մինչև ես խելքի բերի, իմը ինձ հասավ։ Ոչ տախտակներ թայար, ոչ բանա, դանակս, ոչ էլ ոչ մի բան։ Դրա համար տենց եղա, սիրելի հետևորդներս։ Այսօր էլ, քանի որ երեկ Ալեքսի չկերավ իրա փափագած սուշին, այսօր պրոսպեկտի վրա, նույն ինքը Մաշտոցի պողոտան, տեսել եմ Սուշի Զեն, ուտելն ա, ուտելը կտանեմ գոնե այնտեղ կուտի։ 5-ով, 5-ով, 5-ով։ Պարզ ա, որ պարապմունքից ու լիմֆոդրենաժից հետո էլի եկա հասա լիմֆոդրենաժին, սիրելի հետևորդներ ջան, ինչքան ուրախացա, որ վերջապես եղավ ձեզ հուզող հարցերի պատասխանը, ու շատ-շատ էիք գրել, թեպետ ես երեկ ուշ գիշեր էր, քունս չէր տանում ոչ մի ձևի, կարելի ասել, սաղ գիշեր չեմ էլ քնել, մի տեսակ չէի կարողանում քնել։ Հենց այդ ժամանակ էլ Զագրիպից արեցի հասցեն, Պուլսմեդ, Ներսիսյան փողոց, այ հասցեն էլ չգիտեմ դրա շարունակությունը որն ա, քանի որ գիտեք, ես սիրում եմ տեղանքը ուրիշ ձևով կողմնորոշվեմ, որ գալիս եք Լամբադա մոստը, պտտվում եք, անցնում, որ բարձրանաք, գնաք, կամ էլ նայած որ կողմից եք գալիս, որ պտտվեք, եթե Մոնումենտով ենք գալիս, պարզ ա, որ չենք պտտվում, եթե Կոմիտասով ենք գալիս, պարզ ա, որ պտտվելու ենք, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ մասիվների կողմից էլ դե ուրիշ ձևով են գալիս չերես ծարավ աղբյուր, ինձ թվում է, գիտեք։ Մի խոսքով, լամբադամոստը կամ անցնում ենք, կամ էլ շրջանցում, հետո որ բարձրանանք, կհասնենք Ռայկոմ, Երազայգի ու դալշե։ Ռայկոմ չենք հասնում, թեքվում ենք դեպի աջ, այդ փողոցի անունը Ներսիսյան փողոցն ա, տենց որ գնում ենք 8-րդ հիվանդանոցն ա, Նոր Մեդն ա, այ դրանցից որ անցնենք, Ալեքս ուշանում է շուտով։ Չեմ ուզում։ Այ դրանցից որ անցնում ենք, Պուլս Մեդը այդ տարածքում ա, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ասելիքս ինչ ա, որ էտա երեկ որ գնացի, շուտ արա, ուշանում ես, ասեցի։ Երեկ որ գնացի, դե շուտ արա, շամն էլ նենց ա թռչում, որ երեկ որ գնացի, բժշկուհին ասում ա, բանա, շուտ արա, որ մի րոպեի մեջ տեղավորվես, շուտ արա, շուտ արա։ Բժշկուհին ասում ա, նայել էի, հոլովակը դուրն եկել էր, ես էլ ուրախացա, եթե մի բան անում ես, պետք ա նենց անես, որ, ոնց ասեմ, պետք ա նենց անես, դիմացին մարդու դուրն էլ գա, էլի, չէ՞ որ այսօր գիտեք, որ բժշկությունը նենց բան ա, սիրելի հետևորդներ, կոմենտներում գրել էիք, որ առանց գումարի, կլորիկ գումարի չես գնա, այո, փաստ ա դա, բայց դրա հետ մի բան մոռացել ենք, եկեք քննարկենք։ Կա, որ այդ գումարը ծախսում ես ու ապարդյուն չի լինում են, ինչին որ դու սպասում ես, ինչը որ դու ակնկալում ես, իսկ ստեղ գոնե, սիրելիներ ջան, Աստծուն փառք, որ գնում եմ, երեկ չորրորդի մայիսն էր։ Ես մեն, իսկ դու չես գալու Չէ, արի։ Դու կմնաս քո մենակ Ա, սրտո ջան, դե վեր կաց։ Անպայման սուշի ռեստորան կտանես, չէ՞։ 100%։ 5-ով կտանես, չէ՞։ Հա։ Ինձ կնկարես, չէ՞, 5-ի մեջ անպայման։ Անպայման։ 100 միլիոն տոկոս, բա դու ինձ տենց խելոք լսում ես։ Կարամ, չէ, մի հատ էլ փայտի կուզեն, թե դու Իրանք ուզես։ կտան։ Բայց կտան որ։ Հա, հա, Դե կնկարես 5 համարի մեջ ու սուշի հետ է։ Ինձ 5-ի մեջ կնկարես, էլի։ Անպայման։ Ուտեն գլխարկը։ Շուտ արա։ Շուտ արա։ Գլխարկը թողնում եմ։ Կապիշն, Ալեքս, բայց շատ ա ցուրտ, չէ, Ոչինչ։ գրիպ կընկնես։ Ոչինչ։ Ասում եմ, գրիպ։ Լավ, լավ, գնում եմ։ Դու չես կարող կարանալ։ Չէ։ Արի դզեմ լա կապիշոնդ, էլի։ Չէ, մի հատ տուր։ Մի հատ տուր։ Հա։ Անաս։ Հետո ես պապիկ ետ կգնանք ու կգնանք 5-ը Հա, կնստենք։ անպայման։ Երեխեք, վաֆլին տեսա, հիշեցի, քանի Ալեքսն էլ գնաց, գրել էիք, որ ինչ պարտադիր ա, որ վաֆլի թողեք, ես որոշեմ, էլի, տհաճ չհնչի ու ուրիշ ձևով չհնչի, բայց ինձ թվում է այդ գրող երեխեքն էլ, էլի, որ վաֆլի, չիպս, նամանավանդ ուզեն կառնեն ու ավելի շատ կառնեն ու մի խոսքով ճիշտ է, սա այն հարթակն է, որ ամեն մարդ ունի իրավունք իր կարծիքն արտահայտելու, բայց թե իմ երեխու համար հիմնականում ես եմ որոշում, այնպես չի, որ այդ վաֆլին առանք, նստենք, կերանք ու վեր կացանք, դա է, կգնա, քանի օր առաջ եմ առել, դեռ ինքը օրեր ունի օգտագործելու, նենց չի, որ ուտում ես, կշտանում ու վեր կենում։ Մեզ որ եկեք բարի լինենք, ստից բաներից չկառչենք էլի։ Այն մեր շնչած օդն էլ բիո չի, բոլորս էլ լավ գիտենք ինչ ա կատարվում։ Մի խոսքով, էդ էլ իմ բժշկական կենտրոն գնալու մասին շատ-շատ հարցեր եղավ զուտ հասցեին վերաբերվող, դրա համար որոշեցի նորից անդրադառնամ, քանի որ փաստորեն մարդկանց հետաքրքիր էր։ Սիրելի հետևորդներ ջան, քանի Ալեքսը գնաց, սենյակի դուռը մի քիչ բաց է, որ օդափոխվի։ Իսկ հիմա, օй, մամա ջան, այսօր իմ արդեն 5-րդ այցն ա։ Չգիտեմ, հետաքրքիր ձևի թեթևություն եմ զգում, այն ոնց են ասում, նենց չի, որ տրամադրում ես, սա տրամադրելու չի, սա իրոք այն ծանր ոտքերը աստիճանաբար, որ ներսից թեթևությունը զգում են ու ես դրանից, որ ճիշտն ասեմ, շատ-շատ ուրախանում եմ։ Դե ով էլ լինի, կուրախանա, սիրելի հետևորդներ ջան, ով կուզենա տենց ծանր-ծանր ոտքի ցավի ծանրությունը վատ բան ա, գեշ բան ա, չէ, չէ որ մեր ոտքերն են էլի մեզ տանում ու բերում, իրանց պետք ա շատ սիրենք, խնայենք ու հնարավոր ինչ չափով խնամենք։ Հիմա իմ դեպքում էլ իմ, չեմ էլ ուզում ասեմ, բայց էդ ա իմ հիվանդության դեպքում էլ միակ բուժումը լիմֆոդրենաժն ա։ Տեսակ բժշկուհին էլ ասավ մաքսիմում 3 անգամ, 3 անգամը դե չի լինի, համ գումարային առումով, համ էլ ամեն առումով, մենակ էլի չճշտեք, բան, նոր տարի չանեիր, ես իմ անելիքները լավ գիտեմ, փառք Աստծու, ու ոչ մեկից ոչինչ չեմ ուզում, իմ չափով էլ ես անում եմ իմ ցանկացած գործ։ Ինչևիցե, այսօր էլ կգնանք, վաղը շաբաթ ա, վաղն էլ ունեմ, կգնամ ու էտա էս մի շաբաթն էլ հորով մորով արինք, Ալեքսի համար էլ ա դժվար ելնում, իմ համար էլ ա դժվար, այս անգամ մի տեսակ ուրիշ ձևի ա, որովհետև ես գիտեմ պատճառը, սիրելի հետևորդներ ջան, որովհետև զուտ ֆիքսվում ենք սենյակի տարածքում, չենք գնում ոչ մի տեղ, իսկ ուրիշ ժամանակ հաճելի ձևով քայլել ենք, նստել, նորից քայլել, ինձ հետաքրքրող տեղը գնացել եմ, համ իմ հետաքրքրությունը բավարարելու, համ էլ Ալեքսի ծանոթացրել եմ։ Այ երեկ եկանք Կոմիտաս, դե Կոմիտասից հետո Ալեքսին ասի, Ալեքս ջան, աս մաման 24 ենք նստում, ասի չէ, ավտոբուսով գնանք Սիթի կանգառ, Սիթի մտնենք, մի երկու բան առնենք ու գնանք, ու ես չեմ էլ հիշում ոնց, որ ասեմ հեռախոսի մեջ էի, չէ, ուղղակի նստած էի, մտքերով էի, մտքերս չգիտեմ, էն ուր էր հասել, ուր էր գնում։ Մեկ էլ Ալեքս ասում է, մամա, մամա, ու ավտոբուսն արդեն ուզում ա շարժվի, ասում ա, մամ ջան, բա մենք չենք իջնում։ Ի, նայում տենամ, Խորենացու կոնկորն ա։ Վայ, էն ոնց էի ուրախացել, որ ճանաչել ա։ Գիտի, հիմի գիտեմ, կասեն, որ բանը, բա ինչ պիտի անի սենց նենց, չէ, սիրելի հետևորդներ, Երևանի տարածքում դժվար ա, որովհետև գիտեք էլի խառն ա շատ, բայց եկեք տեսեք, որ Ալեքսը լավ է, գլխի էր ընկել, ինչը որ ինձ շատ, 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 չափից շատ ուրախացրել էր։ Այդքան բան։ Իսկ գնային առումով էլ, ինչի ես երեկ ցույց տվեցի, որ դրսից էլ եմ առևտուր անում, գիտեք, համ մարդկանց օգնություն կլինի, համ էլ այն որ ասում ա մեկ դեպի քեզ, մեկ դեպի ինձ, այ այդ տարբերակն ա, համ էլ պահ կա, որ պետք ա հասկանաս էլի, որը որտեղից առնես, որովհետև լինում ա, որ լավ տարբերություն ա տալիս։ Օրինակ, իմ երեկվա առևտրի մեջ ես գիտեի, որ կանաչին սիթիում թանկ ա հաստատ, իսկ դեից առա 200 դրամ, հետո մանդարինը լավ խոշոր, տեսակ, այնտեղ 700 դրամ ասեց վաճառող կինը, խեղճին էլի ասում ա եկել էին ապրանք տարել, բանը, իսկ սիթիում 580-ով առա, 120 դրամ տարբերությունը իմ համար քիչ չէր, ու ես երբեք չեմ էլ ամաչում, որ այդ տարբերությունների մասին շեշտում եմ, այդ դրանք պետք ա լավ զգաս, որ տատս կասեր կոպեկն ա, կոպեկ դառնամ, հետո մանեթ, մանեթն էլ մեծ փող, տենց բաներ ես սիրում եմ նայել, հետևողական լինել, թարմ առնել, բայց լավն առնել ու հարմարն առնել։ Այ սենց բաներ։ Հիմա փորձեմ զարդերս հագնեմ, գնամ կոֆեիս բաժակը լվամ, սրճերն արդեն իսկ լվացել եմ ու թաքուն գնամ պարապմունքը ականջ դնելու։ Ինձ որ շատ եք հարցնում, բա դասերը, բա էսը, բա այնը։ Նախ մենք համ սովորում ենք, համ ստեղ էլ կա, համ էլ ամեքս ունենք մեր չափը։ Չէ՞ որ ասում են ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ, իսկ ո՞րն է չափը։ Այ այդ չափի որպիսության մասին արդեն սովորելու առումով ամեն ծնող գիտի իր երեխու սովորելու չափը ինչքանն ա, որն ա, օրինակի համար բժշկականի պարապմունքի տա, թե արհեստի տա, թե չպարտադրի, մի խոսքով, ինձ թվում ա իրար հասկացանք, ուզեցի ես էլ սրա համը տեսնեմ, Grand Candy-ում էին վաճառում, տարբեր ելակի, ազնվամորու ու նարնջի համով, արժեքը 100 դրամ։ Այ դառը շոկոլադ էլ ունի, բայց սառնարանում էր։ Փորձելու եմ հլա շոկոլադը սուրճով, տենամ համով կլինի։ Համով է։ Մի խոսքով, գնամ տեսնեմ որտեղ կհանդիպենք։ Գնաց։ Հանգչեմ ասամ։ Շատ։ Սկսի պարը մի քիչ գժվացրեցի։ Հանգչե արմազա։ Հիմա հանգիստ։ Հիմա ուշադրություն կարա դարձնես ոտքի, ոտքդ որ չթեքես։ Ուղիղ դիր։ Ինչ ես անում։ Ո՞ք եք ինձ ասել։ Ուղիղ դիր ու մի շարժի։ Մեկը դիր, այն մեկով քայլի։ Հենց։ Չշարժես։ Չշարժես այն մի ոտքը։ Բայց ոնց որ կամաց կամաց ուզում ա թեքվել։ Դզի, ուղի ապրես։ Փոխեցինք, ոտքը փոխեցինք։ Մի մյուսը դիր, Ալեքս ջան։ Էս որը ձեռական է, տես լսում։ Մյուսը դիր։ Մյուսը դիր։ Էլի չշարժես։ Ուշադիր չշարժես։ Առաջ արի մի քիչ։ Կանգնեցի։ Նորից։ Ապրի իմ Ալեքսը, թռի դե։ Նորից։ Ալի սա, չէ՞։ Երկու հատ էլ։ Ցածկի։ Արի։ Հիմա կանգնում ես այստեղ, ցածկում ենք առաջ, առաջ։ Փորձի հիմա երկար ապրես։ Նորից։ Պտտվի, մի հատ շունչ քաշի։ Նորից գնաց, ցածկում ենք։ Ցածկում ենք։ Ապրես։ Հիմա փորձում ենք երկար ցածկել, առաջ։ Կենան կարաս երկու ցածկով հասնես տեղ։ Ապրես։ Հիմա արի ստեղ։ Չէ, չէ, աստիճան։ Աստիճան չես անում։ Ուր է աստիճան։ Ուր է աստիճան։ Ջարդ եք այս աստիճանը։ Դենամ կարաս ցածկես։ Կարամ աստիճան ջարդ։ Կարաս ջարդես։ Հա, ճակուտով ես ջարդել։ Չէ, ձեռով, եթե կարաս ձեռով։ Չի սիրում աստիճան։ Ալեքս, Ալեքս, կջայնանան։ Ուրիշ երեխեք չեն կարա պատասխանել։ Երկու ոտով ցածկում ենք վրեն։ Դենամ կարաս։ Ռիսկով։ Երկուսով։ Երկու ոտքդ։ Էս էլ բացացրա։ Էլի։ Հիմա էդ նույն ձև որ ցածկես, իրա վրա կկանգնես։ Էլի։ Նորից։ Նորից։ Մի հատ էլ։ Ապրես։ Հիմա Ժողովուրդ, ձյուն ա գալիս էլի։ Հլա նայեք ոնց ա մռայլվել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սենց բան է։ Ախր, ախր ուզում եմ տաքանա։ Դուրս գանք, գնանք, ֆռֆռանք։ Ու գնացեք։ Հոգնեցինք։ Շեր ուտելու։ Մամա։ Հա, բաժանորդներին բարի լույս։ Բանսի շատ սիրելի բաժանորդներ, ոնց եք ապրեք, ես եմ շատ սիրելի բաժանորդներ։ Ես ու մաման բանտ ենք գնա։ Գնաց ենք 59 բժշկական կենտրոն, անդիան վերջացնելու ենք, մեկով հետ ենք գալու, հետ գալու ենք հինգով սուշի զեմ, Զեմ։ Զեմ, հինգը մեզ կտանի, չէ՞ իրոք։ 100%, без проблем։ Հա, դե ինձ կնկարես հինգի մեջ։ Դե գնաց։ Եվ հինգով գնացել ենք սուշի զեմ։ Չէ՞ մամա։ Հա, տանքս։ Մեկ էլ սուշի փայտի կպատվի։ Իրանք կտան, գնա դե։ Գնա, գնա կոֆե տնենք։ Խորս ինչ լավ տակ էր։ Այ, մամա ջան։ Այս սենց բաներ։ Հերթը հասավ սուշի զեմին։ Հինգ օրը կգնանք սուշի զեմ։ Ալեքս, մի հատ դուռը բացի, օդափոխվի։ Եկել ենք հասել, սիրելի հետևորդներ, ոչ երանի այս վարորդների համբերությանը, ճիշտ եմ ասում։ Ուրեմն էտա ամեքս մի բերան ունենք, չէ՞։ Ուզենանք սիրուն հանգիստ խոսալ, ուս գոնե մի քիչ կամ ցածր կխոսանք։ Էթիկայի կանոն էլի։ Ուրեմն էլ ջահել երեխեք, դասի ժամ էր այս ժամը, որ եկանք, այսօր մեր գործերը շուտ պրծանք, 2:30 ա, որ եկել եմ, ոյ, այս ոնց սողացի, սպասի, հիմա Ալեքս ջան, 2:30 ա, որ եկել եմ հասել ստեղ ու դե գիտեմ ինչքան շուտ կամ ինչքան լավ ա։ Ուրեմն, թե այդ ինչ էին անում, թե այդ մարդիկ, ես պատկերացնում եմ էլի, ինչ կարգի հոգնած գնում են խեղճերը, հասնում իրանց տուն։ Դեպքեր կա, որ վարորդներին մեղադրում ես, բայց էլ հնդիկն իրա լեզվով, ռուսն իրա լեզվով։ Օրինակ ես, կանգնի, գալիս եմ։ Օրինակ ես գնացել եմ Ռուսաստան, երկու անգամ օգտվել ենք տրանսպորտից, ախպերս վրես լավ ջղայնացավ, ճիշտ ա, շատ էր նեղվել, ասում էր իմաստը էլի, ինձ թվում ա հասկացաք, տանը դե ինքն ավտոն ուներ, եթե չէ, տաքսին կար ու կար։ Ամեն դեպքում հետաքրքրությանս համար, համ էլ խնայելու համար մեր ինգային ասի ավտոբուսով գնանք, տրամվայով գնանք, մի շշուկ, մի շրշուն անգամ չկար, իսկ էն ինչ ա կատարվում ստեղի ավտոբուսները, վայ, վայ ու վայ, իրոք գլխացավով եկել եմ, որովհետև նստածս պահից սկսած երեխեք էին դասից տուն գալիս, այդ ամեքը մի բան ասի ինչ կդառնա, պլյուս հետևից էլ հնդիկներ էին, նրանք էլ իրանց համար էին խոսում։ Ու ոչ երանի այդ վարորդների վիճակը, Աստված իմ, մեղադրելուց առաջ մեկ-մեկ պետք ա հասկանանք էլ, էլի, էս ինչ ա կատարվում հայոց աշխարհում։ Հիմա իշ նայեմ, այսօր էլ իմ գործը ստանամ։ Այսպես, սպասի, Ալեքս, ստեղ է ֆոտո արինք։ 100%։ Այ, այսօր էլ պրծանք մի, գնում ենք Ալեքսը սուշի ուտի։ Ձյուն ա դեռ, Ալեքս։ Ոնց ա ձյուն գալիս իրան ու հավեսով։ Այդ ասում, օ, կարգին ծնել ա։ Ալեքսը զգույշ ենք գնում։ Օй, սողում եմ, Ալեքս ջան։ Աման իմ կոշիկները շատ ուժեղ ա սողում։ Ես վախենամ։ Ես այնքան կսպասեմ։ 52-ի թաքսի պես գնաց։ Ես Գնանք ուղիղ ես կանգ առ։ Ահա, Իմպուլս Մեդը, էս հետը մի կանգ առ։ Կհանդիպենք տրանսպորտի մեջ։ Ձյուն ա բանի։ Գնում ենք։ Էսա նայեմ, տենամ ինչ ա գալիս։ Ծրագրով։ Ահա, սիրելի հետևորդներ, 6-ը անցա, օրը կրկին կարճ ա, դեռ տենց շատ երկար ցերեկվա տևողություն չունենք։ Գիտեք, Ալեքսի հետ մի հատ հավես տեղ ենք գնացել, շատ լավ տեղ էր, Ալեքսս հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Հիմա մեկ ուզում էի տաքսով գնամ, բայց տեսա, որ գին չկա, ոչինչ բան չկա։ Ասում եմ, կարելի է և տրանսպորտից օգտվել էլի, մանավանդ որ յոթը չկա, ճիշտ է, ասենք սենց կիսամութ ա, աղջամուղջա, հա, սենց ասեմ, բայց հաճելի ա։ Գիտեք, որ մենք սիրում ենք քայլել, քայլելը մերն ա։ Գնանք, ինչ ասեմ, հասնանք այս Խորենացու կանգառը, 36 մեզ պետք չի, տղա, բայց մեզ պետք չի։ Մեզ 24 ա պետք, լեգենդար դարձած։ Ձյունը հա, ուզում էի ասեմ հալվել ա, հալվել ա, որը չէ, ձյունը դեռ լավ կա։ Ահա, տեսեք էս ինչ ա կատարվում։ Հա, այն կողմից ա թարսեր էլի, փոխանակ ստեինը գա։ Հենա։ Ինչևէ։ Պիտի սպասենք։ Ուզենք, չուզենք։ Կանգառները մարդ կա շատ։ Մի խոսքով։ Մի հատ դե նայեք, էս ինչ ա կատարվում։ Դա մի հատ նայեք, էլի, ժողովուրդ։ Ու սենց ամեն օր ա, ամեն աստծո օր, լա, հլա, հլա, հլա դե նայեք։ Հլա։ Նայեք, թե էս ինչ ա կատարվում։ Հա։ Չի էլ փակվում այնքան լիքն ա, նայում ես։ Վեցը մեզ պետք չի, Ալեքս ջան։ Մենք հոգորանց չենք գնում։ Վայ, մեր 24-ը էս կես ժամ ա չկա։ Տեսակ մի րոպե հետո նոր հնարավոր է լավ դուռը փակի։ Խայտառակություն։ Բա ի՞նչ ա։ Սիրելի հետևորդներ ջան, եկել ենք հասել ավտոկայան։ Ալեքսն ասում է, մամա, չէ, ես ուզում եմ ավտոբուսով, ավտոբուսով։ Ասի լավ, ավտոբուսով գանք ավտոկայան, ստեից էլ 24-ով կգնանք, հեսա եկա։ Խոսքս բերանիս կիսատ մնաց, հետա 24-ն եկավ, եկանք Ալեքսն են ծարի, որ չսղար։ Եղեք, ինչքան սիրուն ա, չէ՞, հո, նեղ սրտել եմ ահագին, էս Ալեքսի վրա էլ մի քիչ լավ ջղայնացել, ուզում էի տաքսով գնանք, չէ, մամա, ավտոբուս, չէ, մամա, ավտոբուս, ես էլ Խորենացու կանգառում սպասում եմ, թե որ ավտոբուսը գոնե կգա ավտոկայան։ Ես հարցրեցի վարորդին, ասա, ավտոկայան հասնում եք, վարորդն ասաց, հա, բաժանորդներին դե ասա։ Բաժանորդները լսեցին։ Հա։ Էտա տենց եկանք, ասի մի կողմից էլ թող իրա սրտով լինի, լավ լինի էլի, մենք չի սաղոր նստեղ ենք, էս մի ընթացքն ա, էսա գնում ենք էլի, բան չմնաց։ Ցուրտ, այն որ մի րոպե անգամ ավել չէի ուզում, որ, սիրելի հետևորդներ ջան, դրսում մենք մնանք, այսօրվա պես ցուրտ, սա որն է ցուրտը, էլ չեմ ասելու, կամ այսօրվա պես, կամ վաղվա պես։ Այնա սա որն է ցուրտ, ղիամաթ կարգին ձմեռ։ Ահա։ Են ովքեր են։ Երկու հոգի մեզ ընդառաջ։ Երկու հոգի քայլում են, տենում ես։ Էտա Գայանեն օդագործն են։ Գայանեն էր քայլում։ Չէ՞։ Հա, հա։ Գայանեն էր քայլում, ահա։ Բա, բա, չէ։ Ահա, հետևորդներ ջան։ Երեկոյան կողմը արդեն թեյ եմ դրել։ Թեյ եփեմ։ Հեսա։ Ալեքսը դե շաքարավազով։ Ես ոչ։ Այստեղ իմ թեյի եղած չեղածն է, սրանք դե իմը չի ասել են։ Այս Ալեքսին էս։ Ոսկեն աղբար կղ։ Սա։ Սա ինչինը, իմ լվացածները էս կողմը, հեսա կսրբեմ։ Էս էլ եմ կուղարկեմ աղբար կղ։ Ու այս մյուսն է իմը։ Թեյ խմենք, տեսնեմ ինչ եմ անում։ Էս էլ ստեղ վերջ։